Ընտանիքս տարիներ շարունակ զբաղվել է գյուղատնտեսությամբ։ Հիմնականում մեր համայնքում մշակվում է կարտոֆիլը եւ տարբեր մշակաբույսեր, սակայն կարտոֆիլը գյուղին համայնքին ավելի բնորոշ է, քանի որ շատ տարածված է եւ գյուղի պայմաններին ավելի նպաստավոր է այդ կարտոֆիլի աճեցումը։ Երբ որ իմացանք օրգանական գյուղատնտեսության մասին, միանգամից այս սինթետիկ պարարտանյութերից անցում կատարեցինք օրգանական պարարտանյութերին, որոնք եւ ֆինանսական եւ էկոլոգիական ոլորտից ավելի նպաստավոր էին։ Օրգանական պարարտանյութերի գլխավոր կարևորությունը այն է, որ օրգանական պարարտանյութերը էկոլոգիապես մաքուր են դարձնում բույսը եւ որոշակի թունաքիմիկատներ չեն պարունակում, որոնք կարող են վնասել մեզ եւ մեր շրջապատում գտնվող մարդկանց։ Օրգանական գյուղատնտեսության անցում կատարելը ֆինանսական ոլորտից տվեց մեծ կարևորություն։ Նախ եւ առաջ ավանդական գյուղատնտեսությամբ զբաղվելը շատ ծախսատար էր, օրինակ մեկ ոռոգման ժամանակ օգտագործվում էր ավելի քան 1000 մետր խորանարդ ջուր, իսկ օրգանական գյուղատնտեսության ժամանակ այդ ջրի ծավալները որոշակի կրճատում ունեցան, մեկ ջրման ժամանակ օգտագործվում էր ավելի քան 600 մետր խորանարդ ջուր, իսկ այստեղ ավանդական ոռոգման ժամանակ գիտենք, որ ջրի մեծ մասը ներծծվում է հողի կողմից եւ ուղակի անցնում է, իսկ այս օրգանական գյուղատնտեսությունը ունի այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք կլանում են ջուրը եւ հետ վերադարձ են անում բույսին, այսինքն հողի խոնավությունը անթադ պահպանվում է եւ բույսը միշտ խոնավ է լինում եւ ավելի լավ է աճում։